Երևանից։ Երում ենք, խնդրում եմ մնացեք մեզ հետ, գովազդային կարճ ընդմիջումից հետո կվերադառնանք տաղավար։ Մենք ուղիղ եթերում ենք, ինչպես եւ խոստացել ենք, Նարեկ Սամսոնյանը միացավ մեզ։ Բարև ձեզ, պարոն Սամսոնյան, խնդրեի նկարագրեք ինչպես տեղի ունեցավ, հա, ձեզ։ Ինձ ողջ օրը հետապնդել են, անկեղծ ասեմ, ինձ վերման չի ենթարկելու պատճառներից, այսինքն այդ անձանցից մեկը, որ պատճառ հանդիսացավ, ինձ չբռնելու այս պահին ստեղ է Արսենը Բաբայան, որը ողջ օրը առավոտյանից ներողություն։ Երբ որ Նարեկ Մալյանին իմացանք Բերման են ենթարկել, մենք գնացինք 6-րդ վարչության դիմաց, սկսեցինք հասկանալ ինչ է կատարում։ Նարեկ Սամսոնյանն այդ ամբողջ ընթացքում մեզ հետ էր եւ փաստորեն ստացվում էր ամբողջ ընթացքում ինքը օպերատիվ հսկողության ներքո էր եւ ուղղակի չէին կարող տեղում հենց 6-րդ վարչության դիմաց կամերաների մոտ իրեն Բերման ենթարկել։ Ի տարբերություն Դանիելյան Արթուրի, որ մի քիչ ավելի ուշ կմիանար, այսինքն ցուցակից ընտրել էին մարդկանց, ուղղակի ինքը այսպես արանքից փախավ, որտեղ եկավ մեզ հետ կանգնեց 6-րդ վարչություն։ Ու անկեղծ ասած մենք Սամսոնյանն ավելի շուտ եկավ ոստիկանություն։ Իսկ Դանիելյան Արթուրին ուղղակի հասցրեցին 200-300 մետր ոստիկանությունից հատկապես նկարագրել, ասֆալտին փռել, թևերը ոլորել, հա, ոտքը բոլորին ա եղել ու շարունակեմ ինձ մեր Չէ, պարզ էր որ բոլորի շքամուտքում ինձ հասցրեցին վազելով, ես արդեն դե հասկացա կանգնեցի, փախնելու իմաստը չկար։ Ну, շատ նորմալ, շատ կուլտուրական, ոնց որ ասում է դասականը, Բերման ենթարկեցին, ընթացքում շատ Ձեզ ասֆալտին չեն փռել, այսինքն։ Փռել են։ Ասֆալտին չէ, ինձ Կաֆելին։ Այդ սալահատակին են, հա, փռել։ Էտել էր լավ, իմ կարծիքով չգիտեմ, կարող եմ մի քիչ ավելի ուրիշ սցենար էին իրենք պատկերացնում։ Իրենց խնդիրը հետեւյալն է եղել, ընդհանրապես նկարել ինչպես են մեզ փռում ասֆալտին։ Ես դրա համար խնդրել էի իմ եղբորը, ինձ ուղեկցող մնացած մարդկանց, որ հենց մեզ ինձ ուզենան բռնել, պարտադիր դուք եք նկարեք ու առաջինը կդնեք, որ Նիկոլ Փաշինյանը ավելի շուտ բավարարվի։ Այսինքն ըստ էության ինչ դուրս եկավ, ոստիկանությունը բավարարեց Նիկոլ Փաշինյանի միգուցե նաև սեռական ցանկությունները։ Այո, այստեղ նաև խորհրդանշական մաս կա։ Իսկ ինչ է տեղի ունենում։ Բանակի օրը հայոց բանակի օրը մարդ, որը դասալիք է, որը չի ծառայել բանակում, խուսափել է բանակից, կառավարություն, որի անդամների 90%-ը, եթե ոչ ավելին, ծառայությունից խուսափած մարդիկ են, կարելի է նաև ասել դասալիքներ են, այս դասալիքները վրեժ լուծեցին այն մարդկանցից, ովքեր ծառայել են հայոց բանակում, ես անձամբ ծառայել եմ հայոց բանակում։ Եվ այսօրը շատ խորհրդանշական ձևով ինձանից վրեժ լուծեց դասալիք Նիկոլ Փաշինյանը, սա Նիկոլ Փաշինյանի ուղղակի պատասխանատվությունն է։ Եվ ես խնդրում եմ ու բոլորին հորդորում եմ ու կոչ եմ անում, որ այլ տեղեր չփնտրել, ես կասկած չունեմ։ Նպատակը, մեկ բանակի օրը դուք ասեցիք սա այո, բանակի օրը նա լինելով դասալիք, նա չի պատկերացնում ինչա նշանակում բանակի օր։ Նա չի նշանակում ինչա նշանակում բանակում իր պարտքը երկրին հանձնած երիտասարդին բանակի օրով նման ձևով Բերմանի ենթարկել։ Նա չի կարող դա հասկանալ։ Բացի այդ, մենք հետաքրքիր մի այսօր օրինաչափություն նկատեցինք Հայաստանում իր օրոք ամենաշատ հետապնդվել են բարձրաստիճան զինվորականները իր օրոք։ Սա շղթա է եւ բացի դա դրան նաեւ գումարած Արցախի հերոսների նկատմամբ բոլորի նկատմամբ գործերը արդեն բավական են։ Ես ասում եմ Նիկոլ Փաշինյանը գենետիկ ատելություն ունի զինվորականների ծառայած մարդկանց նկատմամբ եւ ոստիկանությանը այս ծանր վիճակում դնելը եւս այդ վրեժի լուծման պրոցեսն է։ Ես անկեղծ ասեմ, շատ լավ, ես շատ շնորհակալ եմ ոստիկաններից, ես խոստացա, որ մենք առանց դիմակների հանդիպելու ենք պարտադիր, ես վստահ եմ, որ իրենք առանց դիմակների մենք կհանդիպենք ոստիկանների հետ, որովհետև ես մի քանի հարց ունեմ նրանց պարտադիր տալու, որը եթերում չեմ հնչեցնի, եւ մի հետաքրքիր բան, ես ինձ տարել էին զենքի կասկածանքով, ես ապօրինի զենք զինամթերք կրելու կասկածանքով էի Բերմանի ենթարկվել, բայց ինձ տարել էին թմրամիջոցների ապօրինի շրջանառության վարչություն։ Եվ քանի որ երևի թե հերթապահ մասը այդտեղ էր դրա համար էին այդտեղ տարել, եւ քանի որ ես այդտեղ հայտնվեցի, միանգամից նաեւ առիթից օգտվելով հայտնեցի, որ քաղաքացիները խոսում են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում կա տարածված կարծիք, որ 001 ՀՀ 01 պետհամարանիշներով պետական մեքենան վարող չէ, հա, այդ ում սպասարկում է այդ մեքենան, այդ պաշտոնյան պլանքաշ է, եւ նրա մոտ միգուցե նաեւ շրջանառվում է ապօրինի թմրամիջոց,
դա Արադ Միրզոյանն է, գիտեք բոլորդ, եւ հորդորեցի ոստիկանության համապատասխան վարչությանը նաեւ այո, հաղորդում տվեցի, որպեսզի նաեւ ստուգեն արդյոք այդ պաշտոնյան միաժամանակ նաեւ այդ խնդիրը լուծենք եւ ապօրինի նարկող շրջանառության, թմրաշրջանառության դեմը նաեւ ինչ-որ ձևով առնենք։ Ես չեմ կարծում, թե ոստիկանությունը կամ վարչապետը մտածում ու հավատում է, որ որևէ մեկը կհավատա, որ այս անձանց բերման ենթարկելու պատճառը իսկապես զենքներ եւ թմրանյութը։ Տեսեք, առնվազն հայտարարությունները եւ գործողությունները չեն համապատասխանում իրար։ Թմրանյութի պահելու կասկածանքով բերմանը ենթարկում անձ մեքենայի մեջից եւ չեն խուզարկում մեքենան, որևէ գործողություն մեքենայում չեն անում։ Զենք պահելու կասկածանքով բերման են ենթարկում անձի եւ մեքենա, որևէ տեղ չեն խուզարկում։ Ի վերջո զենքը կարելի է տեսնել տեղում, մոտը կա թե չկա։ Տանում եք, հասցնում եք բաժին, որպեսզի ինչ անեք, այնտեղ ստուգեք մոտը կար զենք թե չկար։ Եվ բացի այդ ավելացնեմ, որ ընդհանրապես ձերբակալման քրեադատավարական կանոնը այստեղ շատ լուրջ խախտումների է ենթարկվել։ Եվ հետագայում մենք մեր իրավապաշտպան գործունեության շրջանակներում անպայման դրվագ կուսումնասիրենք եւ կներկայացնենք նաև մեր կարծիքը։ Ես կարծում եմ, որ նաև այստեղ դատական պաշտպանության խնդիրներ կան։ Տեսեք, մենք դուք ձեր տեսակետը ներկայացրեցիք, թե այս ամեն ինչը ինչու համար է արվում, հա, բայց նաև վախի մթնոլորտ, որտեղ երբ որ գործողություններ տեղ ունեցան, անձը գնաց, հա, կրակահերթեր, վախեցնել ահաբեկեր, դրանից հետո բոլորն ասացին, որ ամեն դեպս է տեսակետը կար, որ իշխանությունը փորձում է վախի մթնոլորտ տարածել, հա, երկրում։ Երբ որ մտան Սահմանադրական դատարանի նախագահի տուն, էլի, այսինքն ամեն մի պաշտոնյա անձ մտածում է, որ էլի ինքը ինչպես կարող է պաշտպանվածինել։ Հիմա նույն բանը, ամենաակտիվ պայքարող երիտասարդների, քաղաքական ուժերի ղեկավարների, լրատվամիջոցների ղեկավարների, ովքեր ամեն օր աղմկահարույց բացահայտումներ են անում իշխանության, հա։ Չեմ հասկանում, այսօր երկու ընդդիմադիր լրատվամիջոցի ղեկավարի բերման են ենթարկել շատ կոպիտ, մեկը Նարեկ Սամսոնյանին, մյուսը Block News կայքի խմբագրին, եւ որևէ իրավապաշտպան, որոնք նախկինում դոշ էին ծեծում, ես չգիտեմ ինչ գործողություններ են անում եւ ոչ մի միջազգային կազմակերպություն սրան պարզապես չի անդրադառնում։ Գուցե դա հենց դա է, որ ինչի մասին խոսում է պարոն Դանելյանը։ Սրանով գուցե, եթե այսպես շարունակվի, վաղը մյուս օր հրապարակ օրաթերթի հետ նույն ձև կվարվեն, ընդ որում պետությունը ժողովրդի հետ ինչ որ տեսնում ենք արդեն որոշակի խնդիրներ կան։ Հայերի եւ կարծեմ ոչ միառասապես գործողություններով իրենք են վարկաբեկում, որովհետեւ եթե իրոք կար Ում աչքերում են վարկաբեկում։ Մեր բոլորիս հարության։ Ես չեմ կարծում։ Չէ, ինչ եմ Իմ աչքերում ինքը չկարա էլ վարկաբեկում։ Չէ, ձեր կա, ձեր աչքերում էլ։ Հա, հասկացանք, բայց այդ ժողովուրդը տեսնում է ամբողջը։ Հավաստի ասում, ժողովուրդը շատ լավ գիտի։ Լավ, եթե ինքը գիտակցաբար դա անում է, ուրեմն թողանի շարունակի, որովհետև դա ունեցել է նույն վախճանը, ինչ որ եղել է 90-ականներին։ Նորից են վերադառնում այդ 90-ականներին։ Մենք շատ լավ տեսանք, մենք ինչ ձևով պայքարեցինք եւ ինչի արսանք։ Եվ այդպես լինում է բոլոր իշխանությունների մոտ, ովքեր փորձում են իրենց վեր դասել ամեն ինչից, կարծելով հիշել թե ոնց ավարտվեց 90-ականներին այն ժամանակ 97-ին ավարտվեց դրանով, որ քաղաքակիրթ ճանապարհով հեռացրեցին իշխանությունից։ Բնեն ու ԱԱՑ-ն, հիմա մեր բնեն ու ԱԱՑ-ն այդ ռեսուրսը։ Չէ, ոչ բնեն, ոչ ԱԱՑ-ը, չէ։ Դե արդեն թույլ տվեք ես ասեմ, այնտեղ խոսքը գնում է նրա մասին, որ Արցախի խնդիրն էր դրված ամենասուր ձևով։ Մարդիկ եկան ասեցին մենք հրաժարական որովհետև մենք երկար ժամանակ ցույցերով եւ ուրեմն հանրահավաքներով, պետիցիաներով, ամեն ինչով բերեցինք, հասցրինք բոլորին այն եզրակացության, որ նրանց եթե հեռացնեն, ոչ ոք լաց չի լինելու։ Հիմա այսպիսի խնդիր կա, եթե մենք այս ճանապարհով իրենք շարունակեն գնան, անպայման չի որ ինչ որ մեկը այդով էր որ ասեց հեղաշրջում էր պատրաստում, հետո էլի կփորձեց բացատրի թե հիբրիդային է եւ այլ։ Լսեք, այդ որ մի պետության մեջ եթե հեղաշրջում են պատրաստում ու դուք իբր գիտեք դրա մասին, եթե դուք ոչ մի գործողություն չեք արել կամ այսօրվա արածները, եթե այս տղաները իսկապես կասկածանքով են վերվում, ուրեմն գնայք իսկապես անեիք այն ամբողջ գործողությունները, որը իրոք պետք է լիներ։ Եթե չէ, ուրեմն կնշանակի աբսուրդ է սա։ Թույլ տվեք ես կարճ ներկայացնեմ իմ տեսակետը, որովհետև ես լրիվ տարբեր եմ մտածում, նախ վախի մթնոլորտ չի կարող ձևավորվել, ինչի համար։ Չէ, ես վստահ եմ, որ չի կարող ձևավորվել։ Որտեղ կարող է լինել ամեն մեկի թե այս մարդիկ բանի կենտրոնում են։ Տեսեք ինչի, ուրեմն մարդիկ հասկանում են, այո, իրանց դա վախի մթնոլորտ չի։ Հասկանում եք, ժողովուրդը մեր ժպիտները, մեր ծիծաղը, մեր ձեռարները տեսնում է։ Այս մարդու մոտ
ինքը երբ որ եղել է ընդդիմադիր, նորից ֆրեյդիզմն է այստեղ աշխատում, հավատացնում եմ ձեզ։ Երբ որ ինքը եղել է ընդդիմադիր, իրան ամենաշատը դուր չի եկել են, երբ որ ինքը իրան կարելի էր բռնել։ Հիշեք, մարտի 1-ին ինքը փախել էր։ Ժողովուրդ բոլորը նստել էին, ինքը փախած էր։ Ինքը այդ անասնական վախը երևի ունեցել է։ Ոնց օրինակ ասում են Վանո Սիրադեղյանը բռնվելուց վախենալու պատճառով միջև հիմա չի եկել։ Նույնը Նիկոլ Փաշինյանն է եւ եկեք ասենք մի բան, հա նրանք չեն կարող այլևս վախի մթնոլորտ ձևավորել։ Մոռացեք, այս իշխանությունը չի կարող, այս իշխանությունը Գրիգոր Երիցյանների իշխանությունն է։ Սա շոուը ինչ որ կարևոր թեմայից չէ։ Սա Նիկոլ Փաշինյանի բավարարման համար է արվել։ Այս իշխանությունը Գրիգոր Երիցյանների, Կարաբինաների Այս իշխանությունը, տենց իշխանությունն է։ Ես այս իշխանության ամենամոլերանտ պայքարող, ամենամոլերանտ այս իշխանության հաստաղիքում գտնվող անձնավորությունը Ստյոպա Սաֆարյանին ուղղակի վիրավորանք էի գրել, որ վիրավորանք չէի գրել, իրականում ինքն ինձ վիրավորել էր, ես պատասխանել էի ու ասել էի զանգի իրար տեսնենք։ Այդ մարդը պոստեր է գրել այդ իմ գրելուց հետո մի 10 հատ երևի, մի 5 հատ։ Հետո ասում է ես չեմ տեսել։ Սրանք սա են, սրանք վախկոտների իշխանություն են, սրանք վախկոտների բախում չի լինելու, այո, հավատացնում եմ ձեզ, սրանք վախկոտների իշխանություն են։ Միայն վախկոտ մարդը կարող է իր ամենաթունդ ընդդիմախոսներին սպեցնազին ուղարկի բռնել տա։ Հասկանում եք ու բռնել տալու ձև կա։ Այն ինչ որ իրենք արել են, դա արել են բացառապես այն պատճառով, որտեղ իրենք վախկոտ են։ Հասկանում եք ինչա նշանակում դիմակներով մի հոգու պարկացնել, ինչ որ ձեռնաշխտաները գցել, նկարել, պարոն Փաշինյանը Նիկոլ չի եւ այլն եւ այլն։ Մենք գործ ունենք, նորից եմ կրկնում, նապաստակների, վախկոտների իշխանության հետ։ Այսինքն ես նպատակը չի եղել վախի մթնոլորտ։ Ոչ, իրենք նորից եմ կրկնում, նորից եմ կրկնում։ Դաստիարակչական աշխատանք։ Նախ իրենք իրենց պետք է դաստիարակեն։ Ուրեմն, ահա, իրենք իրենց կարծիքով չգիտեմ ինչ են անում, բայց ես վստահ եմ, որ Նիկոլն էլ գիտի, որ մեզ չի վախ։ Նիկոլը ինձ գիտի այնքան լավ, ես Նիկոլի հետ մի քանի անգամ բերման եմ ենթարկվել։ Հասկանում եք, մի քանի անգամ ինքը լավ գիտի, որ ես բերման եմ ենթարկվում։ Ես ոչ միայն ոստիկանությունից չեմ վախում, այլև ես Չէ, այսինքն ուրեմն կարող ենք ասել, որ գլխավոր թեմայից շեղել, մի քանի թեմայի մասին մենք խոսեցինք, եւ ինչպես պարոն Դանիելյանն է ասում, ինչ որ կարևոր գլխավոր ուժերի, ովքեր որ ժամանակին օգնել են որ գա իշխանության։ Վախը չլինելու։ Ես համաձայն եմ, որ այո, այս մարդկանց մեզ չեն կարող վախեցնել, բայց կա ժողովրդի մի զգալի մաս, որը այս էйֆորիայից դուրս է եկել եւ որին հեքիաթներով կերակրել այլևս չի ստացվում եւ այս մարդիկ սկսել են մտածել, որ ոնց որ թե Նարեկ Սամսոնյանը ճիշտ էր ասում եւ հենց նրանց վախացնելու նպատակ է ամեն ինչ ունի։ Դա հակառակ էֆեկտն է։ Այսօր ոստիկանության դեմ մասին խոսք չկա։ բոլորը հավաքվել են։ Տեսա ինչ կոնսոլիդացիա է։ Ճիշտ է, բայց մարդիկ ովքեր որ իրար չէին շփվում, մասին չի խոսքը։ Այսինքն հակառակ էֆեկտն է նպատակի։ Հակառակ էֆեկտը այո։ Մնացածին վախացնելու։ Ոչ, մնացածը այլ ամեն կոնսոլիդացիա։ Մի բան էլ կա, եկեք եթե ֆիքսենք, էլի, այս շատ կարևոր հանգամանք է։ Սա իշխանության ոչ թե ուժն է ցույց տալի, այլ թուլությունը, որովհետև ես կրկնում եմ, եթե վաղը Արտուրենց գրասենյակում, իր աշխատասենյակում, իմ աշխատասենյակում դիակ է գտնեն, ժողովուրդը չի հավատալու։ Հասկանում եք։ Իսկանդեր էլ գտնեն Արտուրենց Արցախի այդ տանը չեն հավատալու, որովհետև այս մարդիկ տեսել են, որ իրենք գործ ունեն ստի, կեղծիքի, պոպուլիզմի իշխանության հետ։ Շատ է խոսում նրա համար, որ փորձ է արվում։ Այո, ես փորձի վերաբերյալ եմ ուզում ասեմ։ Տեսեք, մենք մեր արչև, մեր պետության արչև լրջագույն շատ ենք ասել այդ մարտահրավերներն։ Արցախի հարցն շատ հարցեր կան, հիմա չեմ ուզում դրան բանել։ Ինչով ենք մենք զբաղված։ Մենք փոխանակ կոնսոլիդացիայի ճանապարհ բռներ այսօրվա իշխանությունը։ Ես էլի եմ դիմում նախագահային հարցով է զբաղված հանրապետության նախագահային Չէ, գուցե այս դրանով է զբաղված։ Նախագահ չունենք, նախագահը բերել է եւ սպանել է նախագահի ինստիտուտը։ Այնտեղ ինքը իր պատճառաբանություններն ունի, բայց չի արծել։ Սահմանադրության լազերություն չունի։ Հարցը դա չի։ Ես հիմա տեսնում եմ հետևյալը, սահմանադրական դատարանի դեմ այսպիսի մեթոդներով գործելը դա իսկապես հակապետական քայլ է։ Դա նախագահն է արել։ Դուք հիմա նախագահին դիմում եք ինչի համար։ Ես հիմա խոսում եմ ընդհանրապես սահմանադրական դատարանի նկատմամբ։ Որը տենց լինի, այդ օրենքը ինքն է ստորագրել, պարոն Սարգսյան։ Այդ ձեր փորձն է, որ շատ վատ փորձ է, որը կրկնօրինակման ենթակա չի։ Մի քիչ առաջ ասում եք, որ դուք փորձ ունեք ու կրկնօրինակման ենթակա։ Ես չեմ ասել կրկնօրինակ եք, ձեզ ոչ ոք չի, բայց ձեզ ով է խնդրում, որ դուք մեզ կրկնօրինակ եք։ Նախագահի ինստիտուտը սպանող մարդուն դիմում եք, չգիտեմ, այս պահին այդ մարդը։ Որովհետև այդ մարդը այսօրվա դրությամբ հանրապետության նախագահ։ Հենց այդ այլի մեր։ Ես էլ դրա համար իրեն դիմում եմ։ Դուք ձեր ճանապարհն ունեք, ես էլ ցույցեք իմ ճանապարհը։ Ավստրալիորը այդ մարդու հիմնական նպատակը Ադրբեջանում իր ներդրումները պաշտպանելն է, որովհետև իր ներդրումները մեր զինված ուժերի համար մեկ թիրախն են։
Տեք ջան, Դա դուք հիմա փաստ է։ գնում եք մի ճանապարհով, որը որ հիմա ձեզ Պարոն Սարգսյան, տեսեք, դուք կարևոր կետի եք, ասում որ ասում եք համանդրական կարևոր հարց կա։ դատարանի հարցը, դրանով այս պահին մենք կգնանք, եթե հանկարծ իսկապես գնա այն ճանապարհով, որը ինքը որոշել է համանդրական դատարանի նախագահային, այո, դրա համար եմ ասում, նախագահային մեկուսացնիկան պարտադրի, դա կնշանակի սա կարվի ամենահակապետական քայլը այդ վարչապետի կողմից, որովհետև Սահմանադրական դատարանը որևէ հակաօրինական քայլ չի արել, նրա նախագահան եւ նրա այսպես դատավորները պետք է թույլ տալ, որ նրանք աշխատեն, եթե կանեն ինչ որ քայլեր, այդ դեպքում գնահատականը կարելի է տալ են իրավական։ Այսօրվա դրությամբ դա ամենալուրջ հարցն է այսօր։ Երևի թե այսօրվա այս իրադարձություններով էլ իսկապես փորձ էին անում շեղեն։ Երկու հարց է, դուք ասում եք կարևոր հարց կա, գուցե հենց իսկապես դրա համար է արվում այդ կարևոր հարցից շեղելու մի հարցը սա եւ մյուսը հայտնի է, որ բռնապետեր, ավտորիտար համակարգ է, հաստատողներ ամենաշատ վախենում են նրանից, որ երբ որ սկսում են իրենց ծաղրել, որտեվ դա արդեն սկիզբն է նրան, որ պետք է ծաղրանքով իրենց ճանապարհեն։ Գուցե հենց դա էր այս արդեն հունից հանել է իրեն եւ այսպիսի անհասկանալի բան քայլերի է գնում։ Այսօր բռնապետի մասին խոսելը ուղղակի իսկապես ծաղրանք է։ Բռնապետ այսօրվա 21-րդ դարում հնարավոր չի լինի։ Եթե իրենց թվում է թե որ դա շատ երկար կարող է տևել, իրենք երազանքների մեջ են ընդամենը։ Այսպիսի իրավիճակում հանրությունը, հասարակությունը ուժ է գտնում իր մեջ դեմ կանգնելու դրան։ Եթե իրանք այդքանը չեն հասկանում, պատմություն թող ուսումնասիրեն։ Աշխարհում ներկայումս կան բազմաթիվ բռնապետեր, սկսած լատինական ամերիկյան երկրներից, վերջացրած կենտրոնական, ավելի շուտ կենտրոնական Աֆրիկա չադենք, Աֆրիկայում ընդհանուր բազմաթիվ կապ չունի, չէ, կան բազմաթիվ բռնապետեր, այսինքն աշխարհում կա նման փորձ, բայց անկեղծ ասեմ, Նիկոլ Փաշինյանը այն մարդը չի, որ բռնապետ լինի։ Նիկոլ Փաշինյանը շատ թույլ մարդ է, հասկանում եք, բռնապետելու համար նաև շնորհք է պետք, այո, ես դեռ համաձայն եմ, այս մարդը դա չունի։ Այս մարդը ինչքան էլ ձգտի բռնապետ, ինչով պետքա բռնապետ լինի։ Նարեկ Սամսոնյանին, Արտուր Դանելյանին, Արսեն Բաբայանին, Կոստանտին Տերնակալյանին, լիքը ուրիշ մարդկանց ձերբակալելով ու բանով, հա, դիմակներով պոլինգցել տանել ու ծիծաղի առարկա դառնալով։ Մենք այսօր չխոսեցինք այն ծիծաղելի գրիչի մասին, Սահմանադրական դատարանի հետ ինչ է կատարվում։ Չխոսեցինք դրա մասին։ Արցախի հիմնախնդիր կա, այնտեղ կարևոր հանդիպում կա, չխոսեցինք դրա մասին։ Մենք հիմա այսօրվա օրակարգ երեկվա մոռանում ենք, երեկվա օրակարգ իհարկե։ Երեկվա օրակարգ եկավ այդ կրակով։ Բանակցելու են 2 օր։ Ժնևում տևելու է բանակցություն ոչինչի մասին, հա։ Չէ, դե իհարկե պարզային չի մասին, բայց խնդիրը որն է, որ մենք չենք շեղվում։ Օրինակ Դանելյան Արտուրը մի քիչ առաջ այդ հիշաստում էր։ Չէ, ողջ օրակարգը լցված է նրանով, որ Նարեկ Սամսոնյանին տարան, չէ, Նարեկ Ալյանին բաց թողեցին, մյուսին տարան։ Հենց այդ եւ այս դեր երկու օր առաջ գրիչը կամ հետևից գրկելը մոռացվելու է։ Ոչ, մոռացեք, չի մոռացվել։ Ամեն օր մի բան։ Բայց հիմնական խնդիրները միշտ մնացել են օրակարգում։ Հիմնական խնդիրներից մեկը գրիչն էր։ Գրիչը իր նախորդող ամբողջ այս համանդրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Ինչքան էլ փորձեն շեղել, միևնույնն է, համանդրական դատարանի հետ կատարվողը մնալու է։ Միանշանակ օրակարգում է մնալու։ Օրակարգում է մնալու, որտեղ սա աննախադեպ երևի։ Մեզ բռնելն էլ է դրա հետ կապված։ Ես անկեղծ այդ ուղակի կապեմ ու բոլորը հասկանում են, որ օրինակ մեզ բերման են ենթարկել, որ այդ շեղեն։ Հենց որ մենք հասկանում ենք, որ մեզ բերման են ենթարկել, որ այդ շեղենք, այդ արդեն չի շեղվում։ Բերման ենթարկվելուց մենք պետք է արդեն բղավենք, ժողովուրդ մի շեղվեք, մեզ բերման են ենթարկում, որովհետև Արցախի շուրջ 2 օր բանակցել են Ժնևում։ Ու մի բան էլ, իդեպ ես շատ հետաքրքիր բան ասեմ, ոստիկանությունից դուրս էի գալիս։ Ոստիկանության ընդունարանում այդ 6-րդ վարչության հիմա փոխվել է քրեական ոստիկանություն։ Ընդունարանում 168 ժամով ոստիկանության փոխգնդապետը եւ մի քանի սպաներ հետը նստած նայում էին Հրայր Թովմասյանի հարցազրույցը։ Հասկանում եք, հիմա եկեք ինձ համոզեք, որ շեղվել է։ Ես էլ մտածեցի արդեն Արմյուզի եթերով է գնում այդ։ Արսեն Բաբայանը մոտավորապես նույն հիմնարկի պատերում նույն մոնիտորինգն է իրականացրել, այո։ Այսինքն այսօր ժողովուրդը նայում է Արմյուզ, այսօր ժողովուրդը նայում է 168 ժամ, այսօր ժողովուրդը նայում է TRT-եմ, այսօր ժողովուրդը նայում է 5-րդ ալիք։ Այսօր ժողովուրդը չի նայում Ազատություն ռադիոկայան ու Նիկոլ Փաշինյանի մյուս պատի թերթերը, հանրային հեռուստաընկերություն, առաջին եմ, Ազատություն ռադիոկայան, այսինքն հասկանում եք, էս է հիմա վիճակը։ Մեծաշով ինչ խնդիրեր դրված, այդ խնդիրը իշխանությունը լուծեց թե ոչ, ձեր կարծիքով, խնդրեմ։
խնդիրը լուծեց թե չլուծեց, հետագայում երևի թե պարզ կլինի, երբ որ հիմնական վերջնական կհասկանանք թե ինչ Ինչ խնդիրներ հետևություն պետք է անենք այս ամեն ինչից։ Ամեն դեպքում ես կփորձեմ իրավապաշտպանական այդ շրջանակներում խոսեմ, ես մի քանի կարևոր խնդիր եմ այստեղ տեսնում։ Նախ որ որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում ապահովագրված չէ ցանկացած ժամանակ ապօրինի անհիմն ոստիկանություն բերման ենթարկվելուց եւ ժամերով այնտեղ պահվելուց։ Ընդհանրապես կարող են ասել, որ կասկածանք ունենք, որ դու կրում ես ապօրինի զենք։ Ես նկատում եմ, որ ատելության խոսքը, որը իբր քննադատում է գործող իշխանությունը, հենց իրենց կողմից եւ հենց այսօր էլ շատ լայն այսպես քարոզվեց կամ իրականացվեց։ Եթե մենք հետևենք այս ամբողջ այսօրվա process-ներին, ինչ էր կատարվում։ Միաժամանակ գործում էր ամբողջ այս պետական համակարգի կամ մի մասը կամ ընդհանրապես այս գործի հետ կապ ունեցող, հա, ոստիկանությունը իրականացնում էր գործողություն, բերման էր ենթարկում, լրատվամիջոցներում մենք ուղիղ եթերում էինք եւ այս ամբողջ ուղիղ եթերի տակ fake օկտատերերով մի ամբողջ համակարգված հայոյանք, ատելություն, ընդ որում բոլոր ոլորտները, բոլոր այն աղբյուրներում, որտեղ որ մենք կայինք եւ խոսում էինք այս ամենի մասին։ Եվ նաեւ չմոռանանք, որ իմ քայլը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներից մեկը այսօր հայտարարեց, թե սա հանրության պահանջով ձերբակալություն է։ Մենք երեք ականատես եղանք մեկ այլ այսպիսի գործողության, որի պատճառով հեռացրեցին ավականու անդամությունից այդ տղային, եւ հիմա մյուս անդամը, եթե չեմ սխալվում, էլի ավականու անդամ դրա համար հեռացրեցի Գրիգորի Երիցյանին չեն հեռացնի։ Չէ, այսօր տեղի ունեցավ եւս նմանատիպ մի ատելության վիճակ, հա, քարոզ, երբ որ ասեցին, որ սա հանրային պահանջ էր, այսինքն ինչ է նշանակում հանրային պահանջ էր ձերբակալության։ Սա արհեստական հենց ատելություն սերմանելու, ատելության խոսք լսելու վերավորված են դրանից են։ Խնդրեմ։ Չէ, ես ընդամենը կարող եմ ասեմ, որ սա արդեն ասեցի, абսուրդի է նմանվում։ Այսպիսի կառավարումը երկար չի կարող տևել, ես 100%-ով համոզված եմ դրանում։ Եվ սա ցուցադրում է, որ այո, կարող է երիտասարդներ ավելի մաքսիմալիստ լինեն, ճիշտ է, որ մաքսիմալիստ են, բայց մեր սերունդը պետք է նույնպես համախմբվի, որպեսզի մենք թույլ չտանք այն ծայրահեղությունները, որոնք կարող են պետությանը վնաս հասցնել։ Ես ասեմ բռնության, ատելության խոսքի մասին մենք վերջերս ապացուցել ենք, բացահայտել ենք, որ դա ամբողջությամբ իշխանության կողմից է տարվում, շարունակում են նրանք դա տանելու են նրանք այնքան ժամանակ, քանի դեռ այդ ատելության խոսքի հեղինակները չպատժվեն։ Ես գիտեմ նրանք երբ են պատժվելու։ Հեղինակ, չէ, ովքեր կատարում են։ Հեղինակը պատժվելու է, ես ասել եմ Երևան քրեակատարողական հիմնարկում, պարտադիր է տեղը լինելու։ Բայց միջև կատարողները չպատժվեն։ Ես գիտեմ նրանք երբ են պատժվելու, ես գիտեմ նրանք ինչպես են պատժվելու։ Ես գիտեմ, որ որևէ մեկը չի խնայելու, որևէ ձևով այդ պատիժը չի մեղմացնելու, միջև դա չլինի։ Ատելության խոսքի քարոզողները հիմնականում գտնվում են իշխանության սատելիտների շրջանում, իշխանության շրջանում, հանրային խորհրդի նախագահը այսօր ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, ամենամեծ ատելության խոսքի քարոզողն է Հայաստանի Հանրապետությունում, իշխանական այդ գրպանայինների շրջանից, եւ այդ ատելության խոսքը դասականի խոսքերով ասած թարս խիարի ազդեցություն է ունենալու հենց անձամբ Նիկոլ Փաշինյանի վրա, թարս գրիչի կամ ավելի շուտ։ Մի բան էլ ես խոստացել եմ այն օրը Մարիամ Փաշինյանին եւս մեկ անգամ իրենց ընտանիքին, որևէ մեկը միանշանակ չի վնասելու։ Ես վստահ եմ Արտուրն էլ այդտեղ կօգնի, որ մենք կարողանանք պահպանել։ Բայց ես չեմ կարող այդ երաշխիքները տալ։ Հայկական պետությունը կազմակերպվել, ես չգիտեմ դու ինչու ես այնց արխային, որ դու կկարողանաս իրենց անվտանգությունը ապահովես։ Դու տենց զորք ունես։ Մեր կհրավիրեմ մեր օֆիս։ Դե չգիտեմ։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանին բերել են հստակ օրակարգով գործ անելու համար։ Ինչ արել Նիկոլ Փաշինյանը։ Վետինգ արել է։ Ոչ, չեն անելու։ Անցումային արդարադատություն արել է։ Սեփականաշնչություն, վերաբաշխում։ Վերաբաշխում արել է։ Ալեքսանյանը ոնց կա։ Ստամբուլյան կոնվենցիա։ Ծառուկյանը ոնց կա, մնացած օլիգարխները ոնց կա։ Ստամբուլյան, Ամուլսար, բոլոր են հարցերը, որը պետք է որևէ մեկը պատասխանատվության չի ոչ մի հակակոռուպցիոն Նիկոլ Փաշինյանը միլիոնները վերադարձվել է։ Միլիոնները որոշակի չափով այո, բայց հաստատ 40 միլիարդը չի։ Չէ, ուր են վերադարձել։ Իբր թե բյուջե։ Բայց ընտանեկան բյուջե հրաչը ասաց, որ դա իրենց Դե ընտանեկան։ որտեղ է վերադարձվել այդ երկրորդ հարցն է, բայց վերադարձվել է այդ YouTube-ան ալիքները, որ միլիոնավոր դոլարներ ա ծախսվել, հենց այնպես չեն աշխատում, չէ։ Իմ ասածը այն է, որ այս ամեն ինչով նա փորձում է ժամանակ շահի։ Նա ցույց է տալի, որ ինձ դեռ մի հեռացրեք,
ես պատրաստական եմ թե ծաղրի ենթարկվել։ Այսինքն ժողովուրդը չի բերել իրեն։ Ժողովուրդը որևէ կապ չունի Նիկոլ Փաշինյանի իշխանության գալու հետ։ Ժողովուրդը առհասարակ Հայաստանում տեղ ունեցած process-ների հետ վերջին 30 տարում առնվազն կապ չի ունեցել։ Ուրիշ հարց, որ չի օգնել ժողովուրդը պետք է։ Այմա կասի ձեզ վիրավորեց ժողովուրդ, տեսեք։ Նորից ձեզ վիրավորեցին։ Որտեղ ինքը ասում է, եթե ինձ են վիրավորում, ուրեմն ժողովրդին են վիրավորում։ Դե ուրեմն տենց է։ Հետո ժողովրդի պահանջի հարցը պետք է սկսել անկեղծ խոսալ, էլի։ Մեր ժողովուրդը 2 տարեկան երեխա է։ Երեխուն պետք է դաստիարակել, քայլել սովորացնել, վազել սովորացնել, գործանել սովորացնել, հետո 16 տարեկանում պասպորտը տալ, ասել դե հիմա դու քաղաքացի ես։ Բայց ասած դա չի։ Ասած սենա, որ այս մարդը փորձում է ժամանակ շահի։ Նա փորձում է ցույց տալ, որ նա ամեն ինչին պատրաստ է եւ որ իրեն հեռացնելը դեռևս վաղ է։ Շատ լավ, շնորհակալություն, ասեմ, որ մենք ուղիղ եթերում էինք, աշխատում էինք արտակարգ ռեժիմով, որովհետև այսօր Բերմանին ենթարկվել 2 լրատվամիջոցի ղեկավարներ, միաբանության, որ հիմա փորձում է կուսակցություն դառնալ, հա, ղեկավար, մի քանի ժամ պահելուց հետո, հա, մի քանի ժամ չէ՞ կարծեմ, թե 1-2 ժամ պահելուց հետո ազատ են արձակվել, հա, մենք այդ թեմայի շուրջ էինք զրուցում, ես խնդրեմ մեր հեռուստադիտողներին, որ մնան Arnews-ի հետ, որովհետև քիչ անց Arnews-ի եթերում կլինի Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի հարցազրույցը։ Շնորհակալություն, կհանդիպենք վաղը։